Ծածախ գելա նոր տարվա համար։ Երեք մի հատներ։ Այսօր լավ։ Հա, երեք այսօր առավոտյան սայածախ գե։ Երևանի համար 1 տուն ինտերնատի բնակիչներից Տիկին Լենան իր օրը չի պատկերացնում առանց ծաղիկների մասին հոգտանելու ու եփել թափելու։ Սիրելի զբաղմունքներն են։ Արդեն 6 տարի ամանորը այստեղ է դիմավորում։ Ուզում եք ցույց տանք, ինչքան բլինչիկ, ինչքան պաստոստորմա, ինչ ամեն ինչ պատրաստել ենք, ուրախ տրամադրությամբ ուզում ենք դիմավորենք։ Ցույց տանք։ Ինչու՞ չէ։ Բայց չվախենակ, ինչքան շատ է։ Ասում է, միայն այսօր 150 բլինչիկ է փաթաթել։ Ուզում եք հյուրասիրեմ մեծ սիրով։ Տուն ինտերնատում նախատոնական բարձր տրամադրությունն ամենուր է։ Մինչև կանայք տոնական սեղանի համեղ ուտեստներն են պատրաստում, ռազմիկ պապը գիրք է կարդում։ Ընթերցանությունը նրա առօրյայի անբաժանելի մասն է։ Թերթ գիրք եմ կարդում, հերոստատուտ եմ նայում, սրա նրա հետ գալաճա ժողովրդական լեզվով, այսինքն զրույց անում։ Մյուսները կամ հերոստացույց են դիտում, կամ նարդի խաղում։ Առաջին ամանորն է, որ Վրեժ Ղևոնդյանը տուն ինտերնատում է դիմավորելու։ Ասում է, մի քիչ անսովոր է, բայց կարևոր է նոր ընկերները ձեռք բերել։ Զգսպի օրերին շատ դժվար էր։ Ես մեր հոգեբանն ասում էր, մի շապատ թողնա, հետո թողին կորոշի, կմնա թե կգնա։ Մի շապատից հետո անկեղ ձեմ ասում, տուն գնալ չի ուզում։ Չնստանը սպասողներ էլ չունեմ, երեխաներս էստեղ չեն, դրսում են։ Վստահ է, մի օր վերադառնալու են։ Հենց այդ մասին էլ գրել է բացիկում ու կախել տոնական ծառից։ Զույգ տարիա թող չամուսնացածներն ամուսնանան, ես հետ եմ ցանկանում։ Ամուսնացածներն էլ երեխա ունենան, երեխաներն էլ իրաց կողքի լինին, ծնողը երեխայի կարիք ազգում։ Ես ինչ որ անեն, այդ սուտ է, երեխայի կարիքն ազգում։ Թող ծնողը աշկը տեսնի, իրա երեխեն ոնց ա ապրում, ոնց ա, ինչ ա ուտում։ Ուզում է, որ իր ու տուն ինտերնատի մյուս բնակիչների իղձերի գոնե մի մասը 2024-ին իրականանան։ Նարև Ոսկանյան, Շիրայր Հաբեթյան, Լուրեր։